Պարոն Բագրատյան, ի վերջո ազգային ժողովում այսօր հավանության արժանացավ մետաղական հանքարդյունաբերությունը, հարցով քննիչ հանձնան ժողով ստեղծելու հարցը եւ նաեւ արդեն որոշվեց, թե քանի հոգի պատգամավոր պետք է ընդգրկված լինի այդ հանձնան ժողով կազմում։ Նախ ասեք, ինչու որոշեցիք նման առաջարկով հանդես գալ նախաձեռնությամբ, արդյոք վերջին իրադարձություններն էին պատճառ, թե ավելի խորն են արմատները։ Տարապես ազգային ժողովը ունի նման լիազորություն, հանրային բարձր հնչեղություն ունեցող հարցերում քնիչ հանձնաժողով ձևավորելու իմաստով, եւ մենք օգտվեցինք մեր իրավունքից, որովհետեւ մենք, ինչպես գիտեք, այս գումարման ազգային ժողովում, 7-րդ գումարման ազգային ժողովում երկու քնիչ հանձնաժողովներ ստեղծվել են իշխանական խմբակցության առաջարկությամբ եւ նախաձեռնությամբ։ Մենք ունենք գործիքակազմ, որը պետք է նաեւ հանրության ներկայացնելու հնարավորություն ունենք։ Մենք գիտենք, որ վերջին շրջանում Թեղուտի հետ կապված Քաջարանի եւ Ալավերդու Ամուլսարի հետ կապված բազմաթիվ քննարկումներ են տեղի ունենում։ Ակտիվ է այս պահին հատկապես Ամուլսարի հետ կապված օրակարգային հարցերը։ Մենք իհարկե պետք է ականջալուր լինենք հանրային պահանջին եւ այս իմաստով քնիչ հանձնաժողովի ստեղծելը ժամանակին էր եւ տեղին։ Ասացիք պետք է ականջալուր լինեք, այսինքն նման նախաձեռնություն նաեւ ձեզ մոտ ցակել է քաղաքացիների հետ շփման արդյունքում։ Միանշանակ, իհարկե մենք բազմաթիվ անգամ քաղաքացիներ մեզ հրավիրել են ջերմուկ քննարկումների, գնդեված քննարկումների եւ այդ հանդիպումների ընթացքում ակտիվ պահանջ է եղել ստեղծել մի մարմին, որը անաչառ կարող է քննել այդ հարցերը, որովհետեւ քաղաքացիների մոտ տպավորություն կա, որ կառավարությունը միակողմանի է տանում հիմնականում բանակցությունները, այսինքն այն իմաստով, որ ինքը ընդունում է միայն Լիդիանի փաստարկները եւ միջազգային վերջի փորձակնության ժամանակ Էլարդի հետ փորձակնությունը նույնպես լրացուցիչ կասկածներ է առաջացրել քաղաքացիների մոտ անվտանգության իմաստով, բնապահպանական խնդիրների իմաստով, եւ շատ կարեւոր է, որ մենք պատգամավորական մեր լիազորությունները օգտագործենք տվյալ դեպքում քնիչ հանձնաժողովի միջոցով, կազմակերպենք լրացուցիչ անաչար քննություն, եւ այդ տվյալները ներկայացնենք եւ հանրությանը, եւ կառավարությանը, եւ լրացուցիչ հնարավորություն տանք, հատկապես մենք շեշտել ենք, որ մի քանի հարցերի շմագների հետ կապված մեր ուսումնասիրությունները, լիցենզիաների օրինականության հետ, արժանահավատության հետ կապված, եւ այս հայեցակարգերով մենք քնիչ հանձնաժողովի աշխատանքները կազմակերպելու ենք, վստահ եմ, որ հետաքրքիր արդյունքներ են գրանցելու եւ բացի Ամուրսարից այլ ինչ գլխավոր հարցեր կան, թե հիմնական կենտրոնանալու եք սկզբում Ամուրսարի հարցերը։ Մենք համալիր ենք նայել ու նախ քննարկելու ենք հետեւյալ հարցը. արդյոք այն ռազմավարությունը, որ հանքարդյունաբերության մասով մենք չենք ձևավորել, չպետք է սկսել ամենասկզբից։ Այսինքն մենք որտեղ ենք տեսնում խնդիրը։ Այսօր բոլոր երկրներում եւ հատկապես նոր զարգացող երկրներում խնդիրը հետեւյալն է. ամենակարևորը բնապահպանությունն է, թե տնտեսության այս էտապի տեսլականը, զարգացման տեսլականը, այսինքն այստեղ պետք է կշռել վնասները եւ օգուտները մոտակա ժամանակներում հերրավար ռազմավարական ծրագրերում։ Այսինքն մենք եթե սա չունենք, ռազմավարական ծրագիր չունենք, մենք անընդհատ խարխափելու ենք այս խնդիրների մեջ։ Ծրագիր լինելու դեպքում մենք հստակ օգտագործենք ծրագրային հնարավորությունները։ Մենք որոշել ենք, որ այս դեպքերում թույլ ենք տալիս հանքարդյունաբերություն այս պայմաններով, եւ այս պայմաններով թույլ չենք տալիս։ Այսինքն այս ծրագրի սեղանին դնելու եւ քննարկելու հետո հանրության հավանությունը, եթե արժանացավ, այլևս նման խնդիրներ չեն առաջանում։ Առաջին քայլը որն է լինելու հանձնաժողովը։ Առաջին քայլը, որ մենք անելու ենք, դիմելու ենք նախ բոլոր ստուգող մարմիններին, քրեական գործեր, որ ոչ միայն Ամուրսարի, նաև Թեղուտի, նաև Քաջարանի, որտեղ են հարուցված քրեական գործերը եւ ինչ ոլորտները եւ ինչ ուղղություններ են։ Այսինքն քնիչ հանձնաժողովը որտեղ որ քրեական գործեր հարուցած, կոնկրետ այդ գործի շրջանակներում ինքը լիազորված չի քննություն անցկացնելու, բայց որևէ քրեական գործ չի կարող ամբողջ ծավալը ընդգրկել։ Այսինքն եթե իրենք նայում են, օրինակ իրավապահ մարմինները այս պահին հետաքննում են, ընդունենք թե լիցենզիաների օրինականության խնդիրը, մենք կարող ենք այս ժամանակ ծախսերի արդյունավետությունը նայել։ Այսինքն տարբեր ուղղություններով, միմյանց չխանգարելով, կարող ենք աշխատել եւ փոխլրացնել միմյանց։ Մեր նպատակը չի որևէ մեկին վնասելը, մեր նպատակը հանրությանը ներկայացնելը, իրավիճակը, իրականությունը, եւ այս իմաստով մենք սկսելու ենք ամենասկզբից, ինչպես է սկսում հանքարդյունաբերությունը, հայտ ուսումնասիրման նպատակով։ Պայմանական ասած 1 տարի կամ 2 տարի ուսումնասիրեցին, որից հետո դիմել համապատասխան կառույցներին լիցենզիա ստանալու, շահագործելու իրավունք ստանալու համար, որից հետո շահագործել, որից հետո հետ շահագործման շրջանը, արդյունքում ասենք փոչամբարներ եւ այլ, այս բոլոր հարցերը համալիր պետք է սկսենք սկզբից եւ հասնենք վերջնական
Խոսեցիք ռազմավարություն ունենալու մասին։ Հիմա նախնական ինչ է ամեն դեպքում կարծում եք, տեսակետները տարբեր են։ Մեզ մոտ հանքարդյունաբերություն պետք է լինի, թե ոչ։ Եսեք, եթե մենք կարողանանք հանքարդյունաբերության ռազմավարություն մշակել հենց այս հիմքով, եւ մենք նախապատրաստելու ենք ռազմավարության հիմնադրույթները այլևս այս հանձնաժողովում որոշակի ուրվագծել։ Եթե մենք սա կարողանանք հաջողել, մենք նաեւ կստանանք այն հարցի պատասխանը, որ դուք տվեցիք։ Իհարկե, ոչ ոք չի ասում, քո օգտակար հանրացոները պետք է երբևէ չօգտագործես, չարտահանես, չշահագործես, բայց եթե մենք կարողանանք պետության մասնակցությունը ֆիքսել օրենքով, այսինքն մենք առաջարկենք նախագիծ եւ ստանանք, որ օրինակ պետությունը ցանկացած հանքարդյունաբերության մեջ պետք է ունենա պայմանական ասած X բաժնի մաս։ Արդեն պետությունը իրից X բաժնամասով եւ կարող է ամբողջ ընթացքին հետեւել եւ կարող է թույլ չտալ, որպեսզի բնապահպանական խնդիրներ առաջանան։ Այսինքն մենք պետք է նայենք որտեղ է մեր սխալը։ Ինչու ենք մենք այսքան լիբերալ պահում հանքարդյունաբերության դաշտը։ Իհարկե, որոշակի տոկոսով պետության բաժնի մասը մեզ ապահովագրում է շատ ռիսկերից, եւ մենք անպայման այդ ուղղությամբ ուսումնասիրություններ կատարելու ենք։ Եվ եթե մենք կարողանանք, նորից եմ ասում, հաջողել, մենք սա դնելու ենք ռազմավարության հիմքում։